Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktin e. Որակարում կա արտադրություններ անցկացնելու հարցը եւ այն ամենայնիվ այս օրերին բազմաթիվ անկախներ հա ռազմական փորձագետների դաշնակցանակներ քննարկում են հնարավոր պատերազմը հաշվի առնելով ադրբեջանի ռազմատեչ հայտարարությունները նոր ընտրությունները անթույլատրելի է դրանք պատասխանատվությունից փախչել է Եվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները արդեն իրենց ընտրությունը կատարել են եւ նման հարց չի քննարկվում եւ չի քննարկվել եւ կրկնում եմ այս դիրքորոշումը որը որ ես բարձրանում եմ դա կարելի ասել պատասխանատու դիրքորոշում է եւ ես վստահ եմ որ սա մեր թիմի միասնական դիրքորոշումն է նման հարց չի քննարկվել եւ անթույլատրելի է մենք վերցրել ենք պատասխանատվություն միջև վերջ կտանենք մենք առաքելություն ունենք դա Հայաստանի Հանրապետությանը եւ մեր տարածաշրջան խաղաղություն բերելն է, եթե այդպես ընդհանրական ակերպեմ։ Դրանից հետո ժամանակակից գանդրություններին մենք կներկայացնենք մեր տեսլականը, վերդիմադիր գործիչները իրենց տեսլականը եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կգնա կգին ազատ արդար ընտրություններով, որը որ տեղի ունեցավ 2021 թվականին, կքվյարկի եւ կընտրի այն իշխանությանը, որը կգտնի ճիշտ։ Երկրորդ հարցը հնարավոր պատերազմ։ Դե գիտեք, պատերազմ կանխատեսելը անշնորհակալ գործ է, բայց պետք է ասեմ, որ մեր կողմից ամեն ինչ արվել է եւ արվում է, որ նման վտանգ չլինի եւ որքանով որ տեսնում եք, ինչ-որ չափով Գերիների մասին պետք է ասեմ, որ շարունակվում են բանակցությունները այս պայդրությամբ, եթե հաշվենք Արցախի նախկին ղեկավարների մոտավորապես 25 հաստատված, եթե չեմ սխալվում, ներողություն եմ խնդրում, կարող եմ սխալվել թվի մեջ, 25 մոտավորապես կարող 1.1 լինի, մոտավորապես 25 գերի կա եւ իրենց հետ կապված բանակցությունները շարունակվում են, դուք տեսակ որ ինչ որ պահ կար, չէ՞ որ չենք խոսում գերիների մասին, բայց էլի պրոցեսը շարունակվեց եւ մեծ քանակով գերիներ հնարավորություն եղավ այդ վերադառնալ։ Բանակցությունները միշտ դա մեր խոսակցական զրույցի կետեր կան։ Միշտ երբ որ մենք գնում ենք պետական պաշտոնյանը, երբ որ հանդիպումներ են ունենում, զրույցի կետեր են ունենում։ Մեր զրույցի կետերի մշտական կետ է դա եւ վստահ եմ, որ կանենք ամեն ինչ, որ չենք։